Ամառվա կեսին անսպասելի և առատ տեղացած անձրևները լուրջ խնդիրներ են առաջացրել Նինոծմինդայի շրջանի մի շարք բնակավայրերում։ Հորդառատ անձրևների հետևանքով վնասներ են կրել բնակիչները, իսկ որոշ հատվածներում անձրևաջրերն իրենց հետ բերել են մեծ քանակությամբ ավազ, քարեր և ցեխ, լցնելով բնակիչների բակերն ու տնամերձ տարածքները։ Սատխագյուղի բնակիչ Մկրտիչ Նանայանն այդ մարդկանցից է, ով այս օրերին սեպտեսել է տարերքի հետևանքները։ Նրա խոսքով՝ հորդառատ անձրևներից հետո ամբողջ անձրևաջրերն ու ավազը լցվել են իր տան բակ, ստեղծելով լուրջ անհարմարություններ և վնաս հասցնելով տարածքին։ Ես Մկրտիչ Նանայան ես, Սատխացի եմ, Սատխա կապրի ներկա մոմենտով, այսի վերջերս, ինչպես գիտեք, այսի աղետներուն ժամանակ, աղետ եկավ, լեցավ սաղ մեր տունը, զավալ եկավ մեր տունը, լեցավ, կերտած ջարերը, եկել ամենչապես մեր տունը, ես խնդրած գալիմ, նախ և առաջ շնորհակալություն անում ձեզանից, հեռուստատեսության աշխատողներից, եթե մենք հեռախոսազանգով կապ եղանք մեր տեղական ինքնակառավարության ղեկավարին, Կապոյին հետ, ինքը խոսացավ մեզի, հատկացնենք խողովակներ, որպեսզի ես մենք էս խուճապից դուրս գանք։ Նորից տա նորից այդ ման խնդրած գերին ղեկավարությանը, խնդրած գերին կանգեոբային աշխատակիցներին, մասնագետներին, թող գան մեկը ներկայանան, տեսնեն ինչ է, ինչ է, ինչ որ միջոց են ձեռք առնեն։ Վերջերս մենք խնդրեցինք մեր էքսկավատորչի կրնկավարին, եկավ մենք засыпка իրանք մեր ուժերով, մեր փողերով, մեր հարևանների միջոցով, լավ հարևաններ ունենք, մաքրեցինք, հիստիկեցինք, ես որ դերտամ ջուրը քակը մեր տունը կլեսվի, արդեն տունը կլեսվի։ Ամեն թոնին ձանձրևին ժամանակ գետաջարերը քուկակ ես խնդրած գալի, որ միջոց ձեռնարկեք, օգնած ելեք այսքան բան է։ Շնորհակալություն բոլորիցդ։